Առաջին քաղաքական հայտարարությունը պիտի անեմ կապված Էջմիածին քաղաքում տեղի ունեցած հայտարարական ընտրությունների վերաբերյալ։ Բնականաբար ես հայտնում եմ ոչ թե միայն իմ, այլ նաև դոկուսակցության պաշտոնական հայտարարությունն է սա։ Միանգամից ասեմ, որ դոկուսակցությունը չի ճանաչում Էջմիածնի ընտրությունները որպես լեգիտիմ, ճիշտ է, մենք չենք մասնակցել հարկելի պատճառով, որովհետև ես չկայի, դրա համար եղավ այն ինչ որ եղավ, բայց այս ընտրությունը անվանել լեգիտիմ ընտրություն, դա աբսուրդի ժանրից է։ Ինչու այսպես կոչված ՔՊ-ն հաղթեց, որովհետև նախ առաջինը մի քանի պատճառներ, նախ առաջինը չկար ռադիկալ ընդդիմադիր ուժ, այդ ցանկի մեջ, այսինքն չկայի ես, կամ դուք կուսակցությունը իր տեխնացույով։ Երկրորդ, քաղաքացիների բուրըն անտարբերությունը, Էջմիածնի բնակիչների հայտարարակ անտարբերությունը իրենց իսկ ճակատագրի, իրենց իսկ քաղաքի վերաբերյալ։ Ես հեսա մի փոքր անց հետ կգամ նորից ես երկրորդ իմ կետին, այս անտարբեր անձանց։ Երրորդ, ուրեմն հովանային անջատումները, հիմա խոմտաշի սամու չկար, ինչի լույսերն անջատվել, ինչի երեք այս ժամին Էջմիածնի լույսերը անջատված չէին, հիմա անջատվեցին, այսինքն այս անգամ ընտրությունները անջատվեցին, գումարած դրան լցոնումներ, այսինքն այն ինչ որ կատարվում է 95 թվականից սկսած, շարունակվում է մինչև այսօր, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի բռնած քաղաքական ուղին շարունակում է Նիկոլ Փաշինյանը իր ԿՊ-ով։ Եթե այս մասնակիցները պլոջիկ գովելներ, պիտի մաղեն հայտարարեն, որ բոլորը համարում են անվանել, որովհետև ինչի է գնացել հոսանքը։ Երրորդ, ընտրակեղծիքներ, մահացած անձինք, եկել են մասնակցել են։ Գոյություն չունեցող անձինք, մարդը գալի մտմանդրա տեղավաց, տեն իր տան վրա մի 20 հոգի գրացված է, հնդիկ, մնդիկ, հայ, թուրք, վրացի, ով ասեց, ովքեր են դրանք, մահացած մարդիկ, ինչ գործ ունեն։ Վախի մթնոլորտ, բացարձակ վախի մթնոլորտ։ Մեր Էջմիածնի ժողովուրդն վախենալ չգիտեն, աստվածներ չի խնայել։ Տեխնացուներից հավանական ձայներ հավաքող տեխնացուների մի մասը չի մասնակցել ելնելով վախի մթնոլորտից, որովհետև քրեական գործեր վրա կառուցած հարազատների վրա, ընտանիքի անդամների վրա իրանք էլ փիսիկ են, օրինակ մավելի տղեն, փիսիկ, փիսիկ, մախում եմ այդ մարդը։ Ասում իմ վրա տոնով քրեական գործ կա, ես չեմ մասնակցում։ Այն մոտ ասում իմ կնգավեր են քրեական գործ կա, ես չեմ մասնակցում։ Այն մեկն ասում իմ վրա ունեն ինտիմ կարգի կամպրամատ, ես չեմ մասնակցում։ Եվ այլն։ Ուրեմն այս ամենի համախառն արդյունքը բերեց նրան, որ ԿՊ կոչվածը հաղթեց։ Իրանք իրանք հայտարարեցին, որ մենք հաղթել ենք։